Բարև ձեզ, Արմդելի եթերում հարցազրույցն է։ Այսօրվա իմ հյուրն է քաղաքագետ Սարո Սարոյանը։ Պարոն Սարոյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ։ Այժմ ակտիվ քննարկվում է Գորիս Կապան Մայրուղում ադրբեջանական ոստիկանական կետի տեղադրման փաստը, այնտեղ նույնիսկ մաքսային կետ է տարածվող լուրերի գործում, Ադրբեջանը նույնիսկ հայտարարությամբ հանդես եկավ այդ մաքսային կետի հետ կապված, իրանցի վարորդներից ոմանք ասում են, որ իրենց կանգնեցնում են ադրբեջանցի ոստիկանները, գումար են գանձում ճանապարհի համար, այդ մասին տեղեկությունները փաստում են նաև այդ հատվածի բնակավայրերում բնակվող հայ քաղաքացիները։ Այս իրավիճակը ինչ հետևանքներ կարող է ունենալ հա մեզ համար կամ ինչի հետ գործ ունենք ադրբեջանցի ոստիկանը Գորիս Կապան Մայրուղու վրա գումար է գանձում Իրանից եկող բեռնատարների վարորդներից։ Սա շարունակական ուրեմն քաղաքականություն է, գործընթաց է, որը վարում է Ադրբեջանը։ Եվ ոչ միայն Ադրբեջանը, հերթով կարելի ասել ընդհանրապես այն ինչ կատարվում է Սյունիքում, ինչ հետևանքներ կարող է ունենալ և ինչի արդյունք է։ Բայց կոնկրետ հիմա Ադրբեջանի հետ կապված, ասենք, որ այս կոնկրետ այս օրինակին իրենք հասել են հետևողական քաղաքականություն վարելու արդյունքում։ Մենք դեռևս հիշենք, որ ուրեմն ամիսներ առաջ խնդիր դրվեց, որ հայկական զինված ուժերը պետք է հետ քաշվեն, ուրեմն իբրև թե պետական սահման, որը այդպիսի հասկացություն չկա պետական սահման Հայաստանի և Ադրբեջանի միջև, բայց կարողացել էին Հայաստանի ղեկավարության, օգտվելով Հայաստանի ղեկավարության տգիտությունից, ուրեմն այն միտքը առաջ տանել, որ Հայաստանի սահմանը դա նախկին հայկական խորհրդային սովետական սոցիալիստական հանրապետության այդ սահմանն է, վարչական ԽՍՀՄ ներքին վարչական սահմանները, դրանք պետական սահմաններ են։ Հիշում եք, որ վարչապետը և ընդհանրապես կառավարության շատ անդամներ ասում էին, որ արվում է դա, որպեսզի Սյունիքը անվտանգ լինի, և հետ քաշելով իրենց թվում էր, թե անվտանգային ինչ-որ խնդիր են լուծում։ Առաջի քայլը այդտեղից սկսվեց։ Հետո հիշում ենք մենք, որ շուրնուխի հետ կապված այդ դեպքերը և այդ տան հետ կապված, տների հետ կապված մի մասը դուրս կոնկրետ հստակեցնելու և այլն, և այդպես շարունակ նաև ճանապարհի հետ կապված, որ իրենք երբոր եկան, ուրեմն այդ ճանապարհը համարվեց իբրև թե սահմանի հենց ուղիղ այդ սահմանով ընթացող մի քանի կիլոմետր հատված սահման, որտեղ չի երևում ում է պատկանում, հենց բուն սահմանի վրա է ճանապարհը գտնվում, հետո իրենք նաև կարողացան հասնել նրան, որ իբրև թե այդ մի քանի կիլոմետրանոց սահման ճանապարհը գտնվում է հենց իրենց տարածքում, արդեն ոչ թե սահմանագիծն է այդտեղ անցնում, այլ իրենց տարածքում, և հիմա արդեն եկել հասել ենք հերթական ուրեմն էտապին, որտեղ իրենք խնդիր ունեն արդեն վարչական որոշակի գործիքակազմ օգտագործելու և ասելու, եթե մեր տարածքն է, պետք է համապատասխան ընթացակարգերով անցնի։ Միջև այդ ուրեմն ընդհանրապես թույլ էին տալիս, որ երթևեկել և պարեկային ինչ-որ խմբեր էին տեղադրել սկզբում և վերջում, բայց հիմա ըստ էության արդեն որոշակի գործիքակազմ կիրառելու խնդիր են առաջ քաշում, և այս հետևողական քաղաքականության իմաստը պետք է ուրեմն ընկալենք, որ խնդիր կա, որ Ադրբեջանը ցանկանում է այդ Հայաստանի կարևոր միջպետական ճանապարհը վերահսկողության վերցնել, իր վերահսկողության որոշակի լծակներ ունենա վերահսկելու համար ամբողջ ընթացքին։ Այդտեղ կապ չունի արդեն իրանական բեռնատարներ են, հայկական բեռնատարներ են, ինչ մեքենաներ են, կարևորը, որ ուրեմն այդ մայրուղին գտնվի իրենց վերահսկողության տակ, դրանով արդեն իրենք քաղաքական խնդիր են լուծելու։ Ահա ստացվում է, որ Ադրբեջանը վերահսկում է Հայաստանը Իրանին կապող միակ ճանապարհը։ Չասենք միակ, բայց ըստ էության, որովհետև հիշում եք գրունտային ճանապարհների մասին ասել են մեր ղեկավարները, իբրև թե դրանք ճանապարհներ են և կարող են օգտագործվել բան, բայց իհարկե ասֆալտապատ նորմալ ճանապարհը, որը կապում է
Հայաստանը Իրանի ճանապարհն է եւ այդ ճանապարհի վերահսկողությունը ըստ էության ուրեմն լծակ է, Ալիևը լծակ է դարձնում, հենց այդ այդտեղ արդեն վարչական գործիքակազմ կիրառելով նկատի ունեմ, այդտեղ պետք է հասկանանք, որ եթե պետական սահման է հատում մեքենան, մաքսային որոշակի ծառայություններ պետք է գործեն, տարիֆներ պետք է գործեն, այլ ռեժիմ պետք է գործի. Իրենք արդեն գնում են դեպի այլ ռեժիմ սահմանելու ճանապարով, այն ռեժիմը, որ կար, այն բնականոն ռեժիմը, որը ենթադրում էր որևէ ռեժիմի բացակայություն, դրանք արդեն ամսներ առաջ չկան, երբ որ պարեկատներ են դրվել, ինչ որ նոր ռեժիմ էր մտցված, բայց ընդհանրապես դիտարկման համար էր դա ասվում, որ դիտարկում է կատարվում, որպեսզի չգիտեմ, ինչեր չտեղավորվեն, զենքեր չտեղափոխվեն եւ այլ եւ այլն, ինչ որ վտանգավոր իրեր չտեղափոխվեն, բայց հիմա մենք ուրիշ ռեժիմի մասին ենք արդեն խոսում, Ադրբեջանը խնդիր է դրել, որ այդ նոր ռեժիմի սահմանման միջոցով արդեն շատ ավելի մեծ կապանքների մեջ փակի Հայաստանին, ուրեմն Հայաստանի իրավազորությունը ընդհանրապես։ Պարոն Սարյան, բայց այստեղ մենք անօրինական գործունեության հետ գործ չունենք, չէ՞ որ նախ չկա պետական սահման ասված եզրույթը, դելիմիտացիա եւ դեմարկացիա տեղի չունեցել։ Կան միջազգայինորեն ճանաչված ՀՀ Հայաստանի Հանրապետության սահմաններ։ Չկան այդպիսի սահմաններ այդտեղ միջազգայինորեն ճանաչված, դա մեծ միֆ է, ընդ որում առիթ եկել է, ասեմ, որ այդ միֆը հատկապես ազգային ժողովում անգամ պատգամավորներից Խաչատուր Սուքիասյանը կիրառեց եւ այդպես թյուրիմացության մեջ ընկցում մեր հանրությանը, ասելով, թե ՄԱԿ-ի կողմից ճանաչված սահմաններ եւ այլն, ՄԱԿ-ի կողմից սահմանված ճանաչված սահմաններ հասկացություն չկա։ Մեր պետականությունը, մեր անկախությունը, եթե ճանաչվում է, դա չի նշանակում, որ կոնկրետ ինչ-որ սահմանների մեջ, սահմանները որոշում են երկկողմ կամ բազմակողմ պայմանագրերով, դա միջազգային իրավունքի ստանդարտ է, այլ ուրիշ ստանդարտ չկա, բացի երկկողմ կամ բազմակողմ պայմանագրերից ուրիշ բան չկա, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չկա սահմանված այն սահմանը, որը իրավական ինչ-որ փաստաթղթի վկայակոչելով հնարավոր կլինի ասել, որ այ սահմանը այստեղով է անցնում։ Դրանից օգտվելով Ադրբեջանը, Ադրբեջանը հասավ նրան, որ Հայաստանի կառավարությունը վարչապետ անձամբ ընդունեց, որ Էյվազլի եւ Էտուկական անունները նշելով, որ դա ադրբեջանական իրավազորության տակ գտնվող տարածքներ են։ Այսինքն զուտ բանավոր խոսքի միջոցով ինքը այդ հավաստիացումը տվեց, որ այդ տարածքները ինքը ճանաչում է Ադրբեջանը։ Դրա համար հաջորդ էտապն է գալիս, այդ ես որ ասում եմ, հստակ քաղաքականություն է իրականացնում, իրենք գիտեն ինչ են անում, ստեղ չգիտեն, որովհետև ընդհանրապես իրավունքից հեռու են, միջազգային իրավունքից հեռու են, չգիտեն, թե ինչ որ պայմանավորվածություն կարող է լինել, ինչ է կարող։ Դե կարող է պայմանավորվածություն լինել, բայց այդ պայմանավորվածությունները շատ դեպքերում կայացվում են եւ անգամ համոզում են, չեմ էլ ասում պարտադրում, որովհետև կարիք չկա էլ երբեմն պարտադրելու, երբ որ դիմացինը տգետ է, ընդհանրապես կարիք կա համոզելու, ասելու, որ գիտեք, սա է, եւ երբ որ դիմացինը չգիտի, որ դա այդպես չի, դա չի, որ պետական սահման չի դա, ենթադրենք, այն ինչ որ ամիսներ առաջ մեզ կերակրվում էր, մեր հանրությանը կերակրվում էր, իբրև թե մենք մեր զորքերը հետ քաշելով պետական սահմանի վրա ենք կանգնացում, այդպիսի պետական սահման չկար, մեր զորքերը որտեղ որ գտնվում էին, դա ուրեմն մենք եթե ճանաչում էինք դա որպես պետական սահման, մնացածը վիճարկման խնդիր էր, այսինքն բանակցությունների առարկա էր դառնալու Ադրբեջանի հետ երբևէ բանակցելու եւ գտնելու իրական սահմանը որտեղ է։ Շատ բարի, վերադառնալով Իրանի հետ ունեցած մեր միակ գործող ճանապարհին, չի ստացվում, որ Ադրբեջանը մեզ փաստացի դնում է շրջափակման մեջ։ Վրաստան տանող ճանապարհ ունենք, բայց գիտենք, Վրաստան, Թուրքիա եւ Ադրբեջանի տնտեսական լծակները հետեւապես Վրաստանի առումով չեն կարող, հա, Ձեր օգտագործած այդ բառը, ուրեմն շրջափակում, ես մի քիչ շատ կատեգորիկ չի ասի, որովհետև այնպես չի, որ իրենք շահագրգռված են այս պահին մեզ դնել շրջափակման մեջ, ոչ, իրենք խնդիր ունեն վերահսկման ենթարկել, այսինքն որ դու բոլոր կապանքներով կապված լինես եւ լսես իրենց, այս ոչ թե խնդիր ունեն, որպեսզի քեզ այդ փակեն բերանը, որտիսի դու խեղդվես, այլ խնդիր ունեն անընդհատ փակեն, բացեն, որտիսի դու հասկանաս, որ
Հո, երակը, այդ երակը, որ արտաքին աշխարհի հետ կապված կարևոր երակն է, ըստ էության, մենք երկու հիմնական երակներ չէ ունենք՝ դեպի Վրաստան և դեպի Իրան։ Եվ Իրան դեպի արևելք բացվող երակը, ուրեմն իրենք երբ ցանկանան կփակեն, երբ ցանկանան կբացեն։ Բայց իրենց նպատակները կարող են իրենց փոխվել։ Նպատակը վերահսկողություն սահմանելն է, որպես լծակ օգտագործելու համար, որպիսի դու մշտապես անես այն քայլերը, որը իրենք այլ դաշտերում քեզ կառաջադրեն։ Ադրբեջանի հանրային տրանսպորտում տեսահոլովակներ են պտտեցնում հատուկ տեղադրված հատ հաբլետների վրա, որտեղ հայկական բնակավայրերի անվանումները նշում են, այսպես չի, ադրբեջաներեն տարբերակով այսպես է։ Եվ այդ բնակավայրերի մեջ մտնում են Սևանը, Երևանը։ Մենք որևէ երաշխիք ունենք, որ ադրբեջանցիների նպատակները ճնշում գործադրելու փոխարեն, երակը երբեմն սեղմելու, բաց թողելու փոխարեն որոշեն խեղդել մեզ։ Ձեր հարցի պատասխանը մի քիչ աշխարհակահական լայն կոնտեքստով պետք է նայենք եւ բան։ Որպես ռազմավարական ծրագիր, իհարկե իրենք նպատակ ունեն ոչ միայն Սյունիքը Հայաստանից փոկելու, իրենք չեն էլ թաքցնում, որ Սևանա լիճը Գյուղչա է, որ Երևանը Երևան է եւ այլն։ Իրենք չեն թաքցնում, իրենք ռազմավարական ծրագրավորում կարողանում են իրականացնել, նպատակ դնել եւ գնալ այդ նպատակի հետեւից։ Բայց դա ռազմավարական բան, տակտիկական որպես գործողություններ, դրանք բոլորը կապված են ուրեմն աշխարհակահական այն դասավորությունների հետ, որ կա հարավային Կովկասում եւ հատկապես Թուրքիայի եւ Ռուսաստանի մրցակցության հետ։ Այդ տեսանկյունից հարցը մի քիչ ավելի բան ունի, բազմակողմ շերտեր ունի։ Լավ, ռազմաքաղաքական տեսանկյունից Հայաստանը ի վերջո ի՞նչ տեսք է ունենալու, Երևանի խանությունը մնալու։ Բնականաբար, երբ որ իրենք իրենց ռազմավարական ծրագիրը մեզ էլ ցուցանում են, այդտեղ հայկական պետականություն լինել չի կարող։ Իրենք այն բոլոր խաղաղասերիական, պացիֆիստական են թեզերը, որ հատկապես շրջանառում են Հայաստանում եւ բանը, եւ դրանք բոլորը արտաքին սնուցմամբ են այստեղ գործարկվում։ Եվ այստեղ կան հանրային որոշակի շերտեր, որոնք կամ տգետ են, կամ շահառու են, կամ եւ այլն, ինչ որ գումարների դիմաց իրենց թվում է հնարավոր է հայ-թուրքական ինչ որ տնտեսական գործակցություն եւ այլ եւ այլն։ Մարդիկ հավատում են։ Հա, ես դրա համար դա էլ ասեմ, դրանից օգտվելով այդ կապված է նրա հետ, թե հանրությանը ինչ է սրսկում, ինչ մտքերես, ինչ գաղափարներ է սրսկում։ Լավ, վելուծելով այս ամբողջ Դե մենք առաջ ենք անգնում, ես ուզում եմ մի քիչ մանրամասնել, որպեսզի բոլորը հասկանան, այդ ամեն ինչը արվում է, որպեսզի քաղաքական խնդիրները կարողանան հեշտ լուծել։ Ամեն ինչ կախված է հանրային տրամադրություններից, մեր հանրությունը որքան ընկալունակ կլինի, ընկալունակ է թե չէ, եւ ըստ դրա էլ պաշտպանական այդ ռեակցիաները եւ անվտանգային խնդիրների լուծման խնդիրները իրենքը կարողանում է լուծել, թե չի կարողանում։ Հիմա այդպես թուլացնում են ընդամենը, հետն էլ նաեւ վախ առաջացնելով, այսինքն այն ինչ որ այդ պաստառները, որ դուք ասում եք ադրբեջանական հանրությանը իրենք ասենք ցուցանում են, դա երկու նպատակ ունի։ Ուրեմն մի նպատակը վախ է առաջացնում մեզ մոտ, վախ, ապաթիա, այսինքն հիասթափություն եւ այլ եւ այլն, անկարողություն, անզորություն, անզորության բազմապատկում է տեղի ունենում։ Եվ իրենք շատ լավ արդեն հասկացել են դա ինչպես կարելի է անել մեթոդաբանորեն։ Իրականում այն չի, որ այս հանրությունը պետք է այդ անզորության մեջ տապակվի, ուրեմն գեներացվի այդ անզորություն, չէ, մենք պետք է հասկանանք, որ դա դիտավորել քաղաքականությունն է, եւ նաեւ բարձրացնում է իրենց ուրեմն մարտունակությունը, իրենց հանրության հոգեբանական առավելություններն են նշում եւ այլ եւ այլն, եւ նա պատրաստում է այդ դիրքերից հանդես գալ ամբողջ թուրք հանրության, ադրբեջանական հանրությանը այդ դիրքերից հանդես գալ հանդեպ հայությանը։ Պարոն Սարոյան, Հայաստանի հանրության միստ վարձանգված հավատում է խաղաղությանը, որը տանի բնակիչը, որի անասունների կեսը ադրբեջանցի զինվորները խլել են, ասում է, թող խաղաղություն լինի, մենք պատրաստ ենք իրենց հետ նույն տարածքում ապրել, բայց խաղաղություն։ Դե հենց այս հոգեբանության մեզ ի՞նչ զարգացումներ են սպասվում ձեր կանխատեսումները։ Այդպես ոչ մի լավ բան չեն կարող կանխատեսել կամ բան, բայց եկեք դա դրա վրայից այդեն չհեշտ չանցնենք, էլի։ Շատ լավ։ Այն քաղաքացիները, որ այդպես են մտածում, ես դա եմ ուզում բան անել, այնպես չի, որ իրանք են եկել այդ մտքին։
Խաղաղությունը լավ բան է, բայց մենք մեր հանրությանը չենք կարողացել տասնամյակներ, տարիներ շարունակ ասել, որ եթե ուզում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմի։ Մենք չենք կարողացել այն աշխանով դա ասնուցել, որովհետև եկել են ինչ-որ տգետներ, շարունակել են նույն գործը, նույն այդ խաղաղասիրական, պացիֆիստական գաղափարներով կերակրել մեր հանրությանը։ Այն ձեր նշած գյուղացին կամ քաղաքացին, ընդհանրապես ովքեր որ ապրում են տեղում, քաղաքում կամ գյուղում սահմանամերձ եւ այդպիսի գաղափարների կրող, նրանք զոհեր են, զոհեր են այդպիսի քարոշության, այդպիսի բանի, որ իրենց կերակրում են, որպիսի քաղաքական խնդիրներ լուծեն։ Խնդիր մենք ունենք ոչ թե այտենց վրայից անցնենք, որ դե այտենց է մտածում, ոչ, մենք խնդիր ունենք իրենց ասելու, որ այդպես չի լինում, այդպես հնարավոր չի, երբ որ դու ուրիշ կերպ մտածես, այդ ժամանակ խնդիրը կլուծվի։ Եթե դու մտածելու ես մշտապես, որ մենակ ամեն ինչ տանք, մենակ խաղաղ ապրենք, ինչ տաս հատալու ես։ Մենք պատրաստումից հետո տալիս ենք, անընդհատ տալիս ենք, անընդհատ նորն է պահանջը գալիս։ Պատրաստ են տալ։ Դե, այդպես միջև ստրկության է գնալու։ Եթե հետևանքները, եթե սրա դեմը չառնենք, այսինքն մեր մտածողությունը չփոխենք, բնականաբար ստրկանալու են, ի՞նչ անելու։ Արոսյան, ձեր ասածի համար բավականաչափ ժամանակ է անհրաժեշտ, միջև հասարակություն արտանա եւ այլն։ Այնինչ ադրբեջանցիները խնդիրը ժամանակը չի, խնդիրը այն մեդիա գրողն է, այն մեդիա ռեսուրսն է, որ օգտագործվում է մշտապես այդ մտածողությունը, որ պարարտ հող գտնի, որ օրը մենք կարողանանք բոլորովին այլ տեղեկատվական սփրում իրականացնել, նկատի ունեմ պաշտպանական անվտանգային խնդիրները բոլորովին այլ հիմքերի վրա դրվի, ժողովրդի մտածողությունը սկսելու է այդպես փոխվել, բայց դա այնպես չի, որ անընդհատ պացիֆիզմ են լսում, դրա համար այնպես է, որը գալիս է ամենավերևից։ Այո, որովհետև շատերը նաև ղեկավարներից իրենք անզոր են, իրենք տգետ են, չէ՞, դրա համար էլ անզոր են։ Անզորությունը այս սեփական տգիտությունից է գալիս։ Այն դավաճանական բաները մի կողմ են թողում, իհարկե մեջները դավաճաններ էլ կան, եւ որոնք այլ երկրների շահերի համար են հիմնականում ծառայում եւ այլն, դրանք մի կողմ ենք թողնում, բայց շատերը սխալներ գործում են, որովհետեւ տգետ են, չեն կառավարությունից, ընդհանրապես կառավարելու արվեստից հեռու են այդ մարդիկ, եւ ստիպված են, քանի որ այն ինչ որ հիմա կատարվում է, իրանք անզոր են դրա դեմ առնելու, ստիպված են զինվել այն թեզերով, որոնք ինչ որ տրամաբանական շղթակը կազմեն իրենց գործողությունների մեջ, այսինքն հանրությանը կկերակրեն ինչ որ տրամաբանական բանով հաստատման։ Դա հասկանալի է, հանրությանը ստացվում է կերակրել իրենց այդ հաստատումներով, հա, տրամաբանական շղթաների հաստատումներով։ Կան արդյոք Հայաստանում քաղաքական ուժեր, որոնք ունակ են սա կանգնեցնելու, ունեն բավականաչափ հետևորդներ իրենց հետևից գնացող, կամ միգուցե կան արտաքին գերտերությունների մեջ խաղացողներ, որոնց ձեռնտու չի Հայաստանի պետականության վերջնական ու անվերադարձ ոչնչացումը։ Իհարկե, աշխարհը բալանսի վրա է հիմնվում, արտաքին քաղաքական որոշակի շարու, ուրեմն ուժեր, պետություններ եւ այլն կան, որոնք փորձում են Սյունիքի հետ կապված զարգացումներում ուրեմն թույլ չտալ այն զարգացումները, որտեղ թուրքական աշխարհը եւ ոչ միայն թուրքական, ռուս-թուրքական այդ մերձեցումը, որ մենք տեսել ենք վերջի տարիներին եւ դա արտահայտվել է նաեւ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ժամանակ, նաեւ այս վերջի ամիսներին, դրանք կյանքի կոչվեն։ Իհարկե կան այդպիսի ուժեր, բայց դա մի կողմ թողնենք այս պահին, գանք ձեր առաջի հարցին, ներքաղաքական։ Ներքաղաքական դաշտում այն ինչ որ մենք տեսնում ենք, տարիներ շարունակ ենք դա տեսել, այդ անզորությունը հենց քաղաքական դաշտի ցուցիչն է եղել։ Մեր կուսակցությունները, ոչ բոլորի մասին եմ հիմա ասում, եւ երբ որ դուք նշում եք կան արդյոք եւ այլն, ես եթե անունով նշեմ, մի տեսակ քարոզ կստացվի։ Ոչինչ, անունով նշեք, խնդիր չի։ Դե օրինակի համար ազգային ժողովրդավարական բևեռը որոշակի ուրեմն կուրս է վարում, որը ուրեմն դեմ փորձում է դեմ գնալ, բայց նրանց էլ մեղադրում են օրինակ ԱՄՆ-ի շահը։ Ես դրա համար եմ ասում, մենք հիմա եթե սկսենք խոսել անուններով, մենք ստիպված ենք, մենք սխալ ճանապարհով կընթանանք, ընդհանուր պատկերն եմ ես ուզում տալ։ Այնուամենայնիվ այսօր հասական պահին կարծում եմ ավելի ճիշտ է անուններով խոսել, ձեր տեսակետ ամբողջովին արդար։ Ես ասում եմ, թողած 1-2 կուսակցությունները, որոնք փորձում են բանը ինչ որ գործընթաց ծավալել, դիմադրելու համար եւ այլ եւ այլն, մնացածները ըստ էության համակերպել են այն պատերազմի
հետևանքների հետ, որոնք որը անցած տարի մենք տեսել ենք մեր աչքի առաջ, նոյեմբերի 9-ի համաձայն հայտարարության տեքստի հետ, իրենք սինխրոն են, համաձայն են, իրենք որևէ խնդիր չեն տեսնում այդ ամենի հետ, իրենք ինչի խնդիր չեն տեսնում, որովհետև անգամ ընդունում են, որ այդպես էլ պետք է լիներ, որ այդ ազատագրված հողերը, դրանք ազատագրված հողեր չէին, դրանք աղդամը մեր հայրենիքը չէր, մենք հիշում ենք, չէ, այդ բազում այդպիսի բաներ ենք, թեզեր ենք լսել և պետական քաղաքականությունն է եղել եւ այդպես էլ մեզ մատուցվել է մեր հանրությանը, որ բանակցություններ ընդանում անկախ ամեն ինչից դրանք պետք է վերադարձվեն եւ այլն եւ այլն։ Ճիշտ եմ ես ձեզ հասկանում, որ Հայաստանն ի քաղաքական դաշտի կենսունակ հատվածի ընդդիմություն դա կլինի թե իշխանություն, ընդհանուր համաձայնությամբ այո, մենք ունենք այսօրվա իրավիճակի պատկերը։ Իհարկե, այսօր ազգային ժողովում ներկայացված 3 ուժերն էլ սпасարկում են հենց այն քաղաքականությունը, որը վարվում է։ Այս կամ այն կերպ այդ թվում է, թե իրենք դեմ են գնում կամ իրենք Սյունիքի ցույց են տալիս, ենթադրենք ընդդիմադիր երկու ֆրակցիաները ցույց են տալիս, բայց իրենք ըստ էության նույնպես սпасարկում են այն քաղաքականությունը, որը ուրեմն վարվում է Հայաստանում։ Եթե իրենք չսпасարկելու լինեին, իրենք կարող էին հանգիստ մանդատները վայր դնել կամ այլ գործընթացներ սկսել, բայց այն ինչ որ մեր հանրությունն էլ սովորը իրենց թվում է քաղաքականությունը, դա է, այսինքն ամբիոնին բարձրանալ ամբիոնում եւ ճար արտասանել, դա դեռ քաղաքականություն չի։ Այ մեր հանրությանը կերակրել է նաև նրանով, որ միտինգ անողը դա քաղաքականություն իրականացնող է, բայց միտինգ անողը անզոր մեկն է ընդհանրապես, գործ անողները միտինգով չեն անում, այլ կերպ են անում, նույնը նաև ազգային ժողովում ամբիոնում լավ խոսացողները կամ բան իրար վրա ինչ որ բան թուղթ նետողները, այնպես որ մնացածը արդեն իհարկե արդեն թատրոն է դառնում։ Այդտեղ կարևոր չի, դա լա դրական ուրեմն դերակատարման մեջ ես, թե բացասական դերակատարման մեջ ես, թատրոնը իր արարներով միջև կուլմինացիա գնում է։ Արցախյան 44-օրյա պատերազմից հետո հստակ դարձավ, որ Արցախի հարցը այդքան էլ առանձին Արցախի հարց չէր եւ փոխկապակցված էր Հայաստանի ընդհանուր սուբյեկտայնության հարցի հետ, արդյունքը տեսնում ենք, ադրբեջանցիները, հրոսակախմբերը Հայաստանի սահմաններից բավականին խորքում տեղավորվել են, ինժեներական աշխատանքներ են կատարում, զինծառայողներ են սպանում, գերի վերցնում։ Այս իրավիճակում ՀՀԿ Միսկի խումբը փորձում է վերակենդանանալ, հա, ցույց տալ, որ չէ, պետք է բանակցություններ ընդանան, Արցախյան հարցը լուծված չէ։ Արդյոք կստացվի ՀՀԿ Միսկի խմբին նորից վերադարձնել, հա, այս բանակցությունները բանակցությունների սեղան, կարողանա վերակենդանանալ, թե չէ, եթե ռեալ, հա, լեզվով խոսենք, ռեալ ձևով խոսենք։ Ու արդյոք դա կարողանա որոշակիորեն փոխել այն իրավիճակը, որ մենք այսօր ունենք Հայաստանում, թե արդեն դա անդառնալի կետի է հասել ձեզ։ Մինսկի խումբը ստեղծվել է հակամարտության լուծման հետ կապված, իսկ հակամարտությունը կողմերի միջև է։ Մինսկի խմբի դերակատարումը կողմերի հետ է կապված։ Երբ որ Ադրբեջանը, Թուրքիան, նաև Ռուսաստանը նոր ֆորմատ են առաջարկում, 3 գումարած 3 ֆորմատը, 3 հարավ-կովկասյան երկրներ եւ 3 տարածաշրջանային ուժեր՝ Թուրքիա, Իրան, Ռուսաստան, դա հենց այնպես չի, դա հենց նրա համար է, որպեսզի դուրս թողնվի այս հանկարգավորման գործընթացից, հարավային Կովկասում աշխարհական խնդիրների լուծման տեսանկյունից դուրս թողնեն ուրեմն այլ աշխարհական ուժերին։ Եվ այստեղ ես դրա համար եմ ուզում այս երկու բանը հասկանանք, տեսեք ինչ են առաջարկում կոնկրետ տեղում թուրքերը եւ ռուսները։ Մինսկի խմբի հետ կապված խնդիր կա հայերեն այդ բառը դուրս թողնել, ֆուկ անելու հետ կապված, այդ բանը գիտենք շաշկու մեջ, որ ինչպես են դուրս թողնում խաղից։ Հիմա երբ որ կողմերը ըստ էության հանձն առնեն, որ այլ ֆորմատով կարող են իրենք բանակցել կամ այդ խնդիրները դեռևս այն ժամանակը չի քնարկել եւ այլն, Մինսկի խումբը անզոր է գտնվելու այդ նման կողմերի նման դիրքորոշման պայմաններում որևէ քայլ անել։ Իրենք շատ լավ հասկացել են, որ առանց Հայաստանի կամքի եւ Հայաստանի որոշման հնարավոր չի որևէ ֆորմատի, նոր ֆորմատի գործարկում եւ այլն։ Ձեր նշածը կախված է Հայաստանից,
Կախված չի Ադրբեջանից, կախված չի Թուրքիայից, կախված չի Ռուսաստանից, Մինսկի խմբի գործունեությունից, կողմերից, եթե մեկը պնդում է և վարում է այդ քաղաքականությունը, դա հնարավոր է, այդ ձեր հարցի պատասխանը, բայց իրենք ինչ են անում, իրենք շատ լավ հասկանալով, որ թույլ կետը այդտեղ է, իրենք հենց Հայաստանի կառավարության հետ են աշխատում, որպեսզի թույլ չտան Մինսկի խմբի գործարկումը, այդ խնդրի լուծման այն տրամաբանության մեջ և այն ուրեմն դրույթների հիման վրա, որոնք ժամանակի ընթացքում, տասնամյակների ընթացքում ուրեմն առաջ են ընթացել, այդ դրանք գան, որպեսզի դառնան ներկա բանակցային գործընթացի հիմք, ընդհանրապես իրենք ասում են բանակցությունների հիմքում ուրեմն Ղարաբաղյան խնդիր էլ չկա, Ալիևը ինչ է ասում, ասում է Ղարաբաղյան խնդիրը հարցը փակված է, անգամ Մինսկի խմբի համանախագահները պատերազմից հետո, մի քանի շաբաթ հետո, որ մեկնեցին Բաքու, ինքը ասեց, դու ճիշտ ասած խնդիրը լուծված է, դուք ինչի եք եկել, խնդրում եմ ասեք, բանը նստեք, խնդրեմ ասեք ինչի համար եք եկել, ինքը անգամ կարողացավ դա ասել, Մինսկի համանախագահ երկրների ղեկավարն բան է, շատ արհամարական ձևով, եւ իրենք այդ քաղաքականությունը վարում են, եւ դա կվարեն այնքան, քանի Հայաստանը ինքը այդ նույն քաղաքականության մի դետալ է դառնում, որ օրը ինքը դեմ ցույց տվեց, կամ ցույց տվեց, այդ ժամանակ հնարավոր է Մինսկի խմբի վերագործարկում, մենք տեսնում ենք, չէ ինչքան պասիվ է Մինսկի խումբը հիմա, որովհետև բուն կողմեր ասածը և ընդհանրապես այն խաղապահությունը, որը կատարում է Ռուսաստանը, այսինքն ինքը արդեն ներկայ է այնտեղ, և այդ հայտարարությունը եռակողմ է, չէ, Հայաստանի, Ադրբեջանի ղեկավարների և Ռուսաստանի ղեկավարի միջև ստորագրությունները դրված են, այս ֆորմատում, նոր ֆորմատ է սա, իհարկե այս ֆորմատը եղել է նաև 94-95 թվականներին, հիշենք զինադադար այն ժամանակ, որ կնքվեց, ինչպես կնքվեց, Գրաչովներ ներկա եւ այլն, Ռուսաստանի բանով խաղաբա, բայց հետո նաև Հայաստանի գործունք քայլերի միջոցով, Լեռնային Ղարաբաղի նաև պատվիրակության գործունք քայլերի միջոցով, ուրեմն հարցը տեղափոխվել էր ԵԱԿ ուրեմն նոր ֆորմատի մեջ, այնտեղ այն ժամանակ խորհուրդեր կազմակերպություն ստիպված դարձավ, հենց Ղարաբաղյան խնդրի լուծման հետ էր դա կապված, որ ֆորմատը փոխվեց, կազմակերպություն դարձավ, Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպություն դարձավ, շատ բարի, անդրադառնանք տարածաշրջանին, Իրանին ձեռնտու է այս իրավիճակը, թե Իրանին ավելի ձեռնտու է, որպեսզի Հայաստանը կարողանա պահպանել իր սուբյեկտայնությունը, Եթե քայլերով դատենք Իրանի հետ կապված, բնականաբար մենք տեսնում ենք որոշակի ուրեմն քայլեր Իրանի կողմից, որոնք դժգոհություն են արտահայտում այս վիճակի հետ կապված, և դա աշխարհաքաղաքական այդ բալանսի տեսանկյունից լրիվ բացատրելի է, իրենց ձեռք չի տալիս, որ Հարավային Կովկասում թուրքական այսպիսի ներգրավվածություն լինի և ներկայություն, և նաև ռուսական այսպիսի ներգրավվածություն ու ներկայություն լինի, ըստ էության այն բալանսը, որ վերջի 20-30 տարվա մեջ 30 տարվա մեջ պահպանվել էր, դա բոլորին ձեռք էր տալիս, բայց հիմա այդ բալանսի փոփոխությունը, որ կատարվել է, ձեռք է տալիս միայն Թուրքիային և Ռուսաստանին, իրենք շատ ավելի ընդգրկվել են Հարավային Կովկասում, ռազմուժի տեսակետից, իրենց ազդեցությունը տարածելու տեսակետից, իրենց որոշումները երբեմն անգամ ուրեմն միանձնյա որոշումները կյանքի կոչելու տեսակետից, որտեղ արդեն Իրանը և այլ աշխարհաքաղաքական ուժերի շահերը բան են, դուրս են մնացել, այդ տեսանկյունից բնականաբար Իրանին ձեռք չի տալիս այսպիսի ներգրավվածությունը, հատկապես Սյունիքում, որը մենք տեսնում ենք ռուսական ներկայությամբ և նաև թուրքական ներգրավվածությամբ, Թուրքիան Ադրբեջանի ձեռքով փորձում է իր լծակները ձեռք բերել Սյունիքում, որպեսզի կոմունիկացիոն և ամեն տեսակի այդ բաները, ուրեմն սնուցման երակները ինչ-որ չափով լինեն նաև թուրքական վերահսկողության տակ, այդվում Հայաստան-Իրան կապերի, այսինքն Հյուսիս-Հարավ ճանապարհի, բայց հիմնական փաթեթը ըստ էության Ռուսաստանը վերցնում է իր ձեռքը, և այն ինչ որ կատարվում է վերջի ամիսներին, հատկապես Սյունիքում, դա Ռուսաստանի քաղաքականությունն է, հստակ ուղղված Սյունիքին,
Սյունիքը ռազմակալելուն, Սյունիքում իր դրոշները բարձացնելուն, Սյունիքում քարոշչական պաստառներ տեղադրելով, Սյունիքում ռուսական հետքը վերագործարկելով, նկատի ունեմ, ուրեմն հանրային տրամադրությունները, դրանք մեխանիզմներ են, մեթոդը պետք։ Իրենք ըստ էության ճանապարհը տեսել են վերադարձ կատարելով դեպի հայկական ԽՍՀ-ի ժամանակաշրջանի, իզուր չի, որ հիմա ասենք Սյունիքում կոմունիստական կուսակցության պաստառներն են դրվում, հենց որտեղ ուրեմն քարոշությունը իրականացում բանը խորթային էմբլեմաների շուրջ։ Այսինքն ամեն ձեր կանխատեսումներով Սյունիքն ու Արցախը ամբողջովին անցնելու են ռուսական վերահսկողության։ Դե արդեն իսկ կարելի ասել, որ գրեթե Սյունիքը մասամբ, բայց Արցախը ռուսական վերահսկողության տակ է ամբողջությամբ։ Այնտեղ դա թվացյալ է, թե այնտեղ որոշումները ուրեմն բարձրագույն ղեկավարության կողմից կայացվում են, դրանք պարտադիր այդ որոշումները, որոնք կապված են ուրեմն արտաքին քաղաքական որոշակի, Ադրբեջանի հետ կապված, Հայաստանի հետ կապված, ներքին տեղային, չեմ ասում, սոցիալական կամ բան, դրանք կարիք էլ չունեն իրենք այդպիսի բեռնվածություն իրենց ուսերի վրա վերցնելու, հակառակը դա թողել են, որպեսզի այդ բեռը հայ ժողովուրդը տանի իր ուսերի վրա, Հայաստանի կառավարությունն է գումար հատկացում, այնպես ինչպես հայությունը եւ այլն վերականգնելու համար ենթակառուցվածքները եւ այլն, բայց քաղաքական որոշումները խաղապահ այդ կոնտինգենտի ղեկավարի հետ, որը նշանակված ուրեմն պաշտոնյա է հատուկ, որպեսզի ռուսական քաղաքականությունը առաջ մղի եւ նաեւ ուրեմն բանակցի Ալիևի հետ, բանակցի պաշտոնական, այսպես ասած, Երևանի հետ, բայց տեղում Արցախի ղեկավարությունը ըստ էության կաշկանդված է այդ ղեկավարության ցուցումներով։ Այսինքն շուտով դեֆակտո չզարմանանք, եթե Սյունիք մտնելու համար ռուս խաղապահների թույլտվության կարիքը լինի։ Գիտեք, ոչ թե այդ մենք մի քիչ էմոցիոնալ ենք հիմա, ձեր ես խոսքը էմոցիոնալ դաշտում բանացի, այդտեղ շահերի խնդիր կա, իրենց շահերին չի բռնում, որ դու այդպես մտնես Սյունիք, հակառակը իրենց շահերը նաև, որպեսզի այնտեղ հայության կոմպոնենտը մի քիչ ավելի շատ լինի, որ իրենք կարողանան այդ կոմպոնենտից օգտվելով թուրքական կոմպոնենտի հետ կարողանան հավասար բևեռներ ձևավորել։ Ես ճիշտ եմ հասկանում, այս հարցում մեր շահերը Ռուսաստանի հետ համընկնում են հակակշիռ հանդիսանալու։ Ոչ, անկախ պետականության տեսանկյունից չեն համընկնում, բայց ես ասում եմ, հայկական էլեմենտը, հայկական տարրը ուժեղացնելու տեսանկյունից դա ռուսական քաղաքականության մեջ է մտնում իր շահերի համար, որպեսի թուրքական տարի հետ տարածաշրջանում եւ այդ Սյունիք Արցախ ընդհանրապես այդ տարածքներում հայկական տարը ավելի ներկայացված լինի։ Հիմա այդ տեսանկյունից բնականաբար ինքը երբեք էլ խոչընդոտ չի դառնա, որպեսի ինչ որ Սյունիքի հետ կապված հայությունը կապեր ունենա, հակառակը այդտեղ հենց դրանով են մեր աչքերը փակելու, ասել են ով է, ասում են դուք որևէ խնդիր չունեք Սյունիքի հետ, վարչականորեն փակ։ Շատ բարի, դուք խոսեցիք հայկական անկախ պետականությունից, նոյեմբերի 9-ից հետո կա այդ անկախ պետականությունը։ Երբ որ ասում ենք անկախ պետականություն, մենք առաջի հերթին պետք է հասկանանք ինքնիշխանության մակարդակը, ինքնիշխանությանն է վերաբերում։ Մենք պատերազմից հետո մի քանի անգամներով կորցրել ենք մեր ինքնիշխանության մակարդակը։ Ըստ էության մեր ինքնիշխանության մակարդակը արդեն, ոնց ասեմ, եթե զրոյական կետից վերցնենք, որ մենք տարեց տարի կորցրել ենք տարիներ շարունակ, հատկապես նախորդ վարչակազմերի ժամանակ, գույք պարքի դիմաց եւ այլն, հիշում եք երևի այդ գործարքները, դրանք բոլորը ինքնիշխանության մակարդակի ուրեմն կորուստներ էին, որոնք մենք վճարում էինք, մեր ինքնիշխանությամբ էինք վճարում։ Հիմա այդ մակարդակը անընդհատ ընկել է, բայց եթե ենթադրենք այդ պատերազմից առաջ մենք ունեինք 40-50% ինքնիշխանության մակարդակ, հիմա հավանաբար 5-10% ինքնիշխանության մակարդակ ունենք։ Ընդ որում, վաղ ամսօր, եթե Սյունիքն էլ այս ձևով Ռուսաստանը կարողանա իր թևերի տակ առնել, այդտեղ կարևոր չի արդեն
formal arumov, Tsunika, Hayastani marze, marshi, բնականաբար formal arumov, կարող է պահեն որպես Հայաստանի Հանրապետության մարզ, առանձին եւ այլ եւ այլն, բայց դա չի գործնական հողի վրա, Սյունիքում, ովքեր են որոշում կայացնողները. Այսօր մենք տեսնում ենք, որ այն պաստառները չկան ուրիշ մարզերում, բայց կան Սյունիքի մարզում. Դա հենց ցույց է տալիս, որ որոշումներ կայացնողները բոլորովին ուրիշ կողմ է, եւ Հայաստանը պաշտոնական Երևան անգամ ես համոզված եմ, իրենք տեղյակել չեն ինչ է կատարվում, համոզված եմ, ոչ թե որ իրենք ուրեմն այդ համաձայնությունը տվել են եւ այլ, իրենք խնդիր չեն էլ տեսել, իրենք չեն հասկանում քաղաքականությունից, իրենք տգետ են, եւ դրա համար ինչ ուզես հնարավոր է անել այս իրավիճակում, եթե անգամ իմ խոսքից հետո գնան ինչ որ գիտելիք ձեռք բերեն, գնան ինչ որ փորձեն անել, դրա այդ ժամանակ արդեն պարտադրանքի տարն է գալիս, բայց պարտադրանքին գործը չի հասնում, որովհետեւ տգետների հետ կարիք չկա պարտադրելու, կարելի է նշնչել ինչ որ մի բան եւ անել ինչ որ ցանկալին է իրենց արտաքին քաղաքական ուժերի համար։ Պարոն Սարոյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրներ քաղաքագետ Սարո Սարոյանը, Արմդելի եթերում հարցազրույցներ, հաջողություն։